Սիրելի աշխատանք։ Սրտան շնորհավորում եմ ձեզ գրաճանաչ դառնալու պատասխանատվությամբ։ Սա ձեր կյանքի առաջին քննությունն էր։ Քննություն, որ ունի իր մեջ մեծ բովանդակություն։ Խնդիրը վերլուծելու չի, ոչինչ չունեմ ես վերլուծելու եւ ասելու։ Ընդամենը ապրեք, շատ ապրեք։ Ելու էլի շատ ապրեք, երեխեք ջան։ Շատ գեղեցիկ միջոցառում։ Սա երևի թե տարեգրության մեջ է մտնելու մեր դպրոցի։ Եզակի միջոցառում է սա, եզակի։ Ապրի ձեր ուսուցչուհին, ապրեն ձեզ օգնողները, մնացած բոլոր ուսուցիչները, ձեր դասղեկը, ձեր ծնողները, ովքեր մի փոքր միջամտել են այս աշխատանքը կազմակերպելու համար։ Ես առիթը բաց չեմ թողնելու, անպայման պիտի ձեր դասարանին հրավիրեմ, երեխեք ջան, անպայման։ Դա կլինի էքսկուրսիայի տեսքով, դա կլինի տնօրենի կողմից շնորհակալագրով, անմասն չի մնալու։ Դուք քրտնաջան աշխատանք եք կատարում։ Ապրեք երեխեք, ապրեք, բայց մեզ թե չապրեք։ Դուք մեզ մեծացրեք։ Թումանյանի 10 զավակները, ուրեմն 6-ը աղջիկ են եղել, ինչքան հիշում եմ։ 4-ը տղաներ են եղել։ Իսկ զավակների շատ բան եք անել, յուրաքանչյուր ծնով շատ բան եք անելու։ Բայց ամենաշատ բանը, որ կամեցել ասել, ճաշակով մարդիկ դառնալ եւ ճաշակով ապրել։ Օգտվելով առիթից թույլ տվեք շնորհակալությունս հայտնելու ձեզ, ձեր ծնողների, բոլոր մասնակիցների, ինչպես նաեւ ձեր հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհին։ Ես էլ ձեզ հետ ամեն տարի, այսպես ինչ շրջանավարտներիս հետ ավարտում եմ, մի տարբերությամբ, որ սեպտեմբերի 1-ին նորից առաջի դասարան եմ ունենում։ Այս 10 տարիների համար մեծ պատասխանատվություն զգացումով եմ աշխատել և անվտանգ ձեզ հանձնում եմ այս պահին ձեր ծնողներին։ Այնպես որ յուրաքանչյուրը դուք ձեզ հաշիվ տվեք, պատասխանատու եք այսօրվա համար և առաջիկա պետական քննությունների համար։ Վերջին ուսումնական տարիների ընթացքում 17-18 դրանից առաջ վերջին 3 տարիների ընթացքում անընդհատ սովորողների թվի աճ է նկատվել։ Հիմա եթե մենք ճակագրությունը տեսնենք, կտեսնենք, որ քիչ քանակով շրջանավարտներ են ունեցել, մեծ թվով առաջի դասարաններ են ընդգրկվել մեր դպրոցում սովորելու համար։ Բնականաբար մեր կոլեկտիվի ներդրած աշխատանքի շնորհիվ է եղել մեր դպրոցի կոլեկտիվի հեղինակության, արդյունքների, կազմակերպչական աշխատանքների և բնականաբար ուսումնական որակի վրա ուշադրություն դարձնելը։ Յուրաքանչյուր փոխտնօրեն և մեթոդ միավորման նախագահի վրա պլանավորում է եղել դասալսումների քանակի, բաց դասերի, առաջավոր փորձի փոխանակման, նոր մեթոդների կիրառման և այս պարագայում, ինչպես նաև արտադասարանական աշխատանքների միջոցառումների քրական, հատկապես հայերենի լեզվից դրված միջոցառումների շապատներ են հայտարարել և այս բոլորը անդրադարձը երևում է երեխաների թվի աճի վրա է հաստում։ Գոհունակությունս հայտնեմ մեր մանկավարժական կոլեկտիվի աշխատանքից և ձեր ներումներից։ 12 ամյա ուսուցման երբոր անցանք մենք 5 ու 8 մինչև 6 տարեկան երեխաներ ընդգրկվեցին։ Այս ուսումնական տարում նրանք շրջանավարտներ դարձան, 16 հոգի են ավարտել դպրոցը, 8-ը ընդունվեցին բարձրագույն ուսումնական հաստատություններ 16-ից։ Սա 50% է կազմում։ Շինարարություն այնպիսի պրոցես է, որ յուրաքանչյուր ընտանիքում, եթե պատկերացեք, մի սենյակը վերանորոգում է, մյուս սենյակի ապրողը ինչպիսի վիճակում է, անկանխատեսելի աշխատանքներ են, կարևորը նաև, որ կառուցվում է։ Դուք պատկերացնում եք 7000 քառակուսի մետր ընդհանուր տարածք է հիմնանորոգվում և այսօրվա կառուցված շենքը ոչ թե 10, 20, 30 տարվա համար, այլ
100 տարվա համար է, որովհետև հիմքից է կառուցվում։ Համրացվում է այնպես, որ սեյսմակայունությունը լինի 9 բալյա, 10 բալյա, տեղին կառուցում են շինարարները։ Ճիշտ է, ընթացքը դանդաղեց հայտնի պատճառներով։ Դա ոչ շինարարից էր կախված, ոչ էլ դպրոցի ադմինիստրացիայից կամ տնօրինությունից։ Սակայն իշխանությունները անընդհատ մտահոգված են, որ երկրորդ հերթում դասապրոցեր չլինի։ Սա շատ ճիշտ որոշում է։ Մենք ունենք պատրաստի այսօր 20 դասասենյակ, որտեղ մենք մեր ուսուցումը կազմակերպում ենք։ Սակայն ցավով պետք է նշեմ, որ մենք մի 7-8 դասարան երկրորդ հերթով ենք անելու հարմարեցված դասասենյակներում։ Շատ մաքուր, գեղեցիկ, այս նոր կառուցած մասնաշենքերում ենք ուսուցումը կազմակերպում։ Կարևորը նաև, որ մենք ունենք այսօր այնպիսի պայմաններ, որ շատ դպրոցներ կերազեն նաև, թող համեստ լինի այսպես։ Կարևորը աշխատանքն է, կարևորը բովանդակությունն է, կարևորը մեր հայրենիքի խաղաղությունն է, կարևորը հավատն է, որ ծնողը հավատա ուսուցչին, որ ուսուցիչը բարեխիղճ աշխատի, իր պարտականությունները կատարի։ Ես հաստատ համոզված եմ, որ ուսուցիչը լավ դաս է պարապում, ամուր է կանգնած գետնի վրա, հայրենի հողի վրա ամուր է կանգնած, և օգտվելով առիթից թույլ տուր շնորհավորում եմ բոլոր գործընկերներիս, միայն և միայն առողջություն եմ ցանկանում, խաղաղություն, ստեղծագործ աշխատանք, թող ինձ բոլոր մասնագետները ներեն, բայց իմ ամենասիրելի մարդիկ ուզ մնում են և եղել են ուսուցիչները, մեր երեխաների դաստիարակողները և կրթողները։ Ուզում եմ ասել մի բան, որ ամենամեծ կապիտալը սիրելի աշակերտներ գիտելիքն է, ինչքան գիտելիքներով զինված լինենք, այդքան մենք ազգովի ուժեղ կլինենք։